եթերում Մամուլի տեսությունը շարունակում է իր աշխատանքը, տաղավարում Աննա Ղազարյանն է, ձեզ համար առանձնացրել են կորվա Մամուլի կարևոր և հետաքրքիր հոդվածները, բարև ձեզ։ Հրապարակ թերթը գրում է մարտի 1-ի գործով տուժողների ներկայացուցիչները մտադիր են դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարան և վիճարկել Հայաստանի սահմանադրական դատարանի և ընդհանուր իրավասության դատարանի որոշումներն ու վճիռները, որոնց արդյունքում մարտի 1-ի գործը ներհայաստանյան իրավական տիրույթում փակվեց։ Տուժողների ներկայացուցիչները սա համարում են շատ վատ նախադեպ, քանի որ ստացվում է, որ սպանվել է 8 խաղաղ ցուցարար և 2 իրավապահ, սակայն դրա համար որևէ մեկը պատասխանատվություն չի կրում։ Ժողովուրդ օրաթերթը գրում է այսօր Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպման է հրավիրել պետական բուհերի ռեկտորներին։ Թեման բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքն է, որը օրենքի խախտմամբ 2 օր ուշացումով է ուղարկվել Հայաստանի Հանրապետության նախագահին։ Օրաթերթը տեղեկացել է, որ մինչ ռեկտորների հետ հանդիպումը նախագահը հանդիպել է նաև Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանին քննարկելու համար աղմկահարույց օրենքի նախագիծը։ Նախարարը փորձել է հասկանալ, թե ինչ դիրքորոշում ունի այս հարցի վերաբերյալ Արմեն Սարգսյանը, հաշվի առնելով առկա քննադատությունները։ Հրապարակ թերթը գրում է հայրենիքի փրկության շարժման մարզային այցելության հաջորդ կանգարը կլինի Արարատի կամ Արմավիրի մարզը։ Մինչ այդ ՀՓՇ կազմակերպչական հանձնաժողովը նիստ կանի և կքննարկի Սևանի պատկերից խուսափելու տարբերակները։ Բանն այն է, որ նախորդին Սևան այցը չի արդարացրել նրանց սպասելիքները, շատ սակավամարտ է եղել։ Ոմանք կարծում են, որ աշխատանքային ժամերը լավագույնը չեն նման հանդիպումների համար, մարդիկ իրենց գործին են դրան գումարած, յուղատնտեսական սեզոնն է բացվել և երեկոյան են դաշտից տուն վերադառնում։ Մյուս կողմից երեկոյան ժամերին համայնքներում առկա է հրապարակների լուսավորության խնդիր։ Այս հարցերը քննարկելուց հետո նոր լուծումներ կգտնեն և կիրականացնեն հաջորդ երթուղին։ Իդեպ ԲՀԿ-ն շարժման միակուժն է, որը ներկայացուցիչ էր գործուղել Սևան։ Ժամանակ թերթը գրում է Հայաստանի դատախազությունը հանդես է եկել վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում լրացում կատարելու օրենսդրական նախաձեռնությամբ։ Դատախազությունն առաջարկում է հասարակական վայրերում զանգվածային լրատվության միջոցներով կամ համացանցային կայքերով, այդ թվում սոցիալական ցանցերով, խոսքի, պատկերի, նշանի կամ այլ միջոցով հրապարակային հայհոյանքը կամ ցանկացած ձևով անպարկեշտ վիրավորանքը դիտարկել որպես վարչական իրավախախտում և դրա հեղինակին տուգանել 100-ից 150,000 դրամի չափով։ Շատերը սա կարող դիտարկել խոսքի ազատության սահմանափակում, սակայն դատախազությունը համարում է, որ հրապարակային հայհոյանքով խաթարվում են սոցիալական բնական հարաբերությունը, հասարակական համերաշխությունը։ Հայաստանում այս տարվա 2 ամիսների ընթացքում ծնվածների թիվն ավելացել է, ժողովուրդ օրաթերթը տեղեկացել է, որ անցյալ տարվա հունվար-փետրվարին Հայաստանում ծնվել է 5389 երեխա, իսկ այս տարվա նույն ժամանակահատվածում 5495, այսինքն 1 տարվա ընթացքում ծնվածների թիվն ավելացել է 106-ով։ Ժամանակ թերթը գրում է Բարգավաճ Հայաստան կուսակցությունում առաջիկա խորհրդարանական ընտրությունների հետ կապված բացարձակ անորոշությունը։ Կուսակցության խմբակցության անդամները որևէ տեղեկություն չունեն, թե ինչ սկզբունքով են կազմավորվելու համամասնական ցուցակը և ով որտեղում է լինելու։ Կուսակցության падգամավորները մեկը մյուսին են հարցնում, թե արդյոք նորություն չունեն ցուցակի հետ կապված, բայց բոլորի մոտ նույն անտեղյակ վիճակն է։ Կազմելու է Ծառուկյանը և վերջում իրազեկելու է մյուսներին։ Մինչդեռ կուսակցությունների մասին օրենքի առաջարկվող փոփոխություններով կուսակցության համամասնական ցուցակի առաջին 30 համարը պետք է հաստատվեր համագումարի կողմից։ Այդ փոփոխությունները այդպես էլ չեն ընդունվել։ Փաստերթը գրում է նախորդային արդարադատության նախարարի տեղակալ նշանակվեց Սուրեն Գրիգորյանը, վայր դնելով ազգային ժողովի պատգամավորի մանդատը։ Շատերն արձանագրեցին, որ նոր փոխնախարարը ընդամենը 28 տարեկան է, սակայն այս հանգամանքը գոնե արդարադատության նախարարության համար կարծես սովորական է։ Պարզվում է, այս գերատեսչության ղեկավար կազմի միջին տարիքը 32-ն է, մասնավորաբար նախարար Ռուստամ Բադասյանը 30 տարեկան է, նախարարի տեղակալ Վահե Դանիելյանը 31, մյուս տեղակալը Արմեն Հովանիսյանը 32. Նախարարության գլխավոր քարտուղար Սուրեն Գալստյանը 29 տարեկան է, նրա տեղակալ Սոսի Վարդանյանը 30. Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, նյութերի ամբողջական տարբերակը կարող եք գտնել թերթերի այսօրվա համարներում։ Ձեզ հետ էր Աննա Ղազարյանը, հաջողություն, կհանդիպենք։